Մեջտեղն է գալ։ Հենց ընտեղ է պետք է դա։ Ես ասում եմ, իմ հերն է ծնվել հողի մեջ, հերս է ծնվել, ազգս է ծնվել, իմ տատներ, պապներ, վանից են, փախ եկել Հայաստան, 10 թիվ իմ տատն է, եկել են կոնդ, բնակրվել են, այսօր ես 4-րդ, 5-րդ սերունդն եմ, այսօր ես իմ Հայաստանի մեջ բեժնց եմ, այդքան բան, սյո։ Հենց նույն տեղում ձեր համար պետք է տուն գնա։ Շենքը կառուցել են առանց օրինական դոկումենտի, դոկումենտ չունի։ Այսօր նոր դոկումենտ են գծագիր են գծել։ Շենքում ձեզ պետք է բնակարան։ Հա, պետք է բնակարան տան ու այսօր մինչև այսօր ոչ մեկ չի գործանում։ Շենքը կա։ Շենքի կեսը կա, 6 հարկ սարքած ու կանգնած։ Դուք օրդեր ունեք այդ։ Ինչ օրդեր, սկի դոկումենտ չունի, ցավը դա, սա քտերը իրանց մոտ է։ Հա, որտեղ ես գիտեք որ դες պետք է այդտեղի շենքը։ Չէ, գրանցված է, բանա արած է, լրի դոկումենտ տաչան գրած է։ Ու քանի հոգի են ձեր նա։ 215 ընտանիք այսօր փողոցն է, կոնդ բնակիչները։ Վարձով են մնում։ Ու քանի տարի։ Ես ալնում եմ 5-րդ տարի։ Վարձերը, վարձերը ժամանակին չեն տալի, շենքը ոչ մի ворս չեն անում։ Կարակ հենց հիմա գնաք, եթե կնեք, շինարարությունը ժեշտ արդեն կռանը ժանգոտել է, վաղը չէ միշտ դրա համար ով է պատասխան տալու, որ այդ կռանը ընգնի փողոց։ Իսկ ասացիք, վաղը ժամանակին չեն տալիս, այսինքն ուշացումով տալիս են մի քանի ամսվանը իրար։ Չէ, այտենց բան չկա, մի ամիսվա վարձը։ Երեք շաբթի օրը էս մարդկանց հրավիրի ապեր։ Ամեն երեք շաբթի օրը մենք հավաքվելու ենք սեր։ Նախագահական ընտրական ժողովին մասնակցելու ենք ու հիմիկվանից ասում եմ, կոն թաղամասը չի մասնակցելու։ Սերժ Սարգսյան ընտրություն կլինի, ում ընտրություն ուզմալնի չենք մասնակցելու։ Այն բանի համար, որովհետև ժողովրդին անտեսել են, ու իրավունքները գցել են ոտի տակ։ Խնդրում եմ բոլորը ինչ ասում է, լրատվով ասեք տելևիզորը, դու սաղ աշխարհ իմանա, որ ժողովրդին խաբ, ում են։ Հիմա այսօր դուք պահանջեցիք նա կառուցում է։ Դաունթաուն կազմակերպությունն է գործանում, ու այսօր ոչ մի գործողություն չի անում։ Վարձերն է չի տալի, ինչքան է վարձը։ Իմ ինչքան է վարձը, ասեմ ձեզի, 60,000 դրամ վարձ են տալի Երևանում։ Այո, 4-5 հոգի եմ ես ընտանիքով։ 60,000, հիմա գազը մուծեմ, լույսը մուծեմ, ջուրը մուծեմ, կոմունալը մուծեմ, մեկի 90,000-ը տան վարձն են տալի։ Մեկ երկրորդն է ախպեր ջան, այսօր ես հիմա եկել եմ ստե, իմ 2000 դրամից, 1500 դրամից աշխատանքից կդերվել եմ եկել եմ ստե։ Կառավարությունը թո դրան մասին մտի։ Իսկ ում էիք բռնացել նախարարությունից է, որ հարցեր էիք տալիս։ Ինչ որ բան խոստացա։ Չէ, նույն երկը ամեն անգամ։ Դանելյան։ Նույն անգամ միշտ էլ ես աղել, սենց էլ շարունակում եմ, ոչ մի լավ բան չեմ տենում Հայաստանում ես։ Ես որոշել էի, որ էլ եմ ասում, որոշել էի ընտանիքից վեկալ էի, թողե այդ Հայաստանից դուրս, բայց այսօր մտածում եմ, որ իմ հողն է, իմ երեխեքս տեն ծնվել, ես տեն ծնվել, իմ հերն ու մերս տեն ծնվել, ուզում եմ իմ Հայաստանում ու պայքարելու եմ, իմ տունը ես ստանամ։